Երևանի ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում 76 երթուղիներում սպասարկել է ընդհանուր թվով 4691 միավոր շարժակազմ, կատարողական 100%։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ սպասարկման ենթակա ավտոբուսների քանակի վերաբերյալ ընդհանուր թվով 66 միավոր անսարք, որից ման մակնիշի 87 միավորից 5 միավոր, Ժոնգտոնգ մակնիշի 562 միավորից 30 միավոր, Հայգեր մակնիշի 103 միավորից 15 միավոր, փոքր դասի միկրոավտոբուս 100 միավորից 16 միավոր։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ։ Նախորդ շաբաթ ես խոսեցի այն մասին, որ մեր հանրային տրանսպորտում վճարումների հետ կապված ակնհայտորեն խնդրի արձանագրումը անելով մենք ունենք նոր մեխանիզմների կարիք եւ ուզում եմ մի քանի կարևոր տվյալ հնչեցնել։ Նախորդ շաբաթվա միջինացված տվյալներով Երևան քաղաքում հանրային տրանսպորտից օգտվողների վալիդացիաների քանակը ավելացել է 15-ից մինչև իսկ 30% տարբեր օրերին համեմատած դրա նախորդ շաբաթվա օրերի հետ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ որքան էլ որ դժվարին չէ այն գործընթացը, որով որ մենք անցնում ենք, դա կարևոր է եւ անհրաժեշտ։ Ուզում եմ առաջին հերթին իմ հիացմունքը հայտնել մեր վարորդների զսպվածությամբ եւ իրականում վարորդները, ում աշխատանքային պարտավորությունն է, ում պայմանագրային պարտավորությունն է նաեւ հետեւել, որպեսզի վալիդացիան իրականացվի, որպեսզի կատարվի համապատասխան վճարումը եւ դրանից հետո իրականացվի վալիդացիան, իրապես տպավորիչ է եւ իրականում որքան էլ որ տարբեր անձինք փորձում են վարորդներին հունից հանել, նրանք մնում են հիմնականում անվրդով։ Ես ուզում եմ առաջին հերթին նրանց շնորհակալություն հայտնել, իրենց առանց այն էլ ծանր աշխատանքը հաշվի առնելով, նաև այս կարևոր վերահսկողական ֆունկցիան իրականացնելու համար։ Մենք ունեցել ենք մի քանի միջադեպեր, մեկ կոնկրետ այնց շատ տհաճ միջադեպ, որը վերածվել է կռվի եւ հարձակում է եղել վարորդի վրա։ Ես գիտեմ, որ երեք անձինք ձերբակալվել են եւ ոնց որ չորրորդն էլ անցնում է համապատասխան գործով։ Ես ուզում եմ վստահ լինել, որ այդ անձինք պատժվելու են խստագույնս։ Եվ իրականում որևէ ոտնձգություն վարորդների նկատմամբ դա միայն անհատ անձի նկատմամբ ոտնձգություն չէ։ Դա ոտնձգություն է քաղաքի նկատմամբ, դա ոտնձգություն է այս ամբողջ համակարգի նկատմամբ, եւ ուզում եմ բոլորը իմանան, մեր վարորդները առաջին հերթին, որ մենք նրանց հետ ենք եւ մենք նրանց կողքին կանգնած ենք, իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր որ, գիտեք, ոնց ասեմ, չվճարող մարդը աչքերը կախ ամոթից գետինը մտնելու փոխարեն հələ մի հատ է ելույթներ ա ունենում, հələ մի հատ է հորդուբորդ ա գալիս, հələ մի հատ էլ ագրեսիվ ա։ Եվ մենք ենք մեղավոր, մենք բոլորս։ Նաև, սիրելի երևանցիներ, ամենայն սիրով եւ հարգանքով բոլոր պարտաճանաչ քաղաքացիները, որովհետև իրականում մենք բոլորս մեր պարտքը կատարում ենք։ Մենք 2022 թվականից տենց տարի չի եղել, որ շարժակազմը չավելացնենք Երևան քաղաքում, նոր ավտոբուսներ, նոր տրոլեյբուսներ չգնենք։ Եվ ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել պարտաճանաչ Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր որ պարտաճանաչորեն վճարում են, եւ բայց արձանագրենք, որ այն մարդկանց, ովքեր որ չեն վճարում, այդ մարդկանց մենք մեր սենց որպես բեռ բոլորս միասին մեր վզին տանում ենք։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև օրինակ ինչ են ասում այն մարդիկ, ովքեր որ չեն վճարում, ասում են տեղ չկա ավտոբուսում։ Այս հաշվարկը ցույց է տալիս, որ շաբաթական մի 70-80 միլիոն դրամի չվճարում ունենք, այս հաշվարկը։ Սա ինչ է նշանակում, որ շաբաթը երկու ավտոբուսի Նոր ավտոբուս կարայինք առնեինք, շաբաթական, այդ չվճարողների հաշվին։ Այսինքն իրենք բողոքում են նրանից, որ իրենց անպարտաճանաչության հետևանքով մենք ավել ավտոբուս չենք գնել։ Չնայած որ մենք գնել ենք, ամեն տարի էլ գնել ենք, այս տարի էլ ենք գնելու ու ավելացնելու ենք ու որակը բարելավենք։ Եւ հետեւապես, սիրելի երևանցիներ, եւ ես խոսում եմ այն մարդկանց համար, ովքեր որ իրապես հասկանում են, թե ինչ է իրականում այս տրանսպորտային համակարգը, ինչ է պատասխանատվությունը, ով ինչ չափով իր պատասխանատվության չափը ինչքան է, ես ձեզ խնդրում եմ աջակցել մեր վարորդներին, աջակցել մեր հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցներին, անպարտաճանաչ եւ չվճարող քաղաքացիների դեմ պայքարում, որովհետեւ վստահաբար նրանք էլ քայլ-քայլ կվերադառնան ճիշտ ճանապարհին, բայց մի բանը մենք վստահորեն չպետք է հանդուրժենք, որ չվճարող անպատասխանատու քաղաքացին հələ մի հատ էլ կներեք, բայց հորթուբորդ գա ու խոսի իր իրավունքներից։ Ինչ իրավունքներից։ Ինչ իրավունք։ Ինչ իրավունք ունի մարդը, ով պարզ, պրիմիտիվ, ասենք, տրանսպորտը չի վճարում, հələ մի հատ է ինքը իրան հերոսացնում է այդ գործընթացում։ Այս կանց տեղ ասում եմ, աչքերը գետնին պահելով, ամոթից գետինը մտնի, հələ մի հատ է ելույթներ են ունենում։ Հələ մի հատ այդ մարդիկ ելույթ են ունենում։ Այս երևույթը պետք է լինի պախարակելի, պետք է լինի ամոթալի եւ որևէ մեկը չպետք է իրեն թույլ տա տրանսպորտից օգտվելուց չվճարի, որովհետեւ ինքը բեռ է մեր բոլորի վզին։ Ձեր վզին, սիրելի երևանցիներ, ովքեր որ պարտաճանաչորեն վճարում եք։ Իրենք շաբաթական երկու ավտոբուսի չափ, երկու նոր ավտոբուսի չափ չեն վճարում։ Եվ այո, վարորդները պետք է շարունակեն իրենց աշխատանքը, մեր հասարակական կարգի պահպանության ծառայությունը պետք է շարունակի իր աշխատանքը, եւ սիրելի երևանցիներ, երբ որ դուք տեսնում եք, որ վարորդը դադարեցրել է երթևեկությունը եւ պահանջում է, որ ուղևորը կամ վճարի, կամ իջնի ավտոբուսից կամ տրոլեյբուսից, ես խնդրում եմ ձեր աջակցությունը վարորդին, որովհետեւ վարորդը կատարում է իր պայմանագրային պարտավորությունը, բայց առհասարակ իր քաղաքացիական պարտքը առաջին հերթին այս քաղաքի նկատմամբ եւ ձեր նկատմամբ։ Եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ միաժամանակ հետո մենք այս կարգ ու կանոնը հաստատելուց հետո, շարունակելով նոր տրանսպորտային միջոցներ ներմուծել Երևան քաղաք, շատ ավելի որակով տրանսպորտ ենք ունենալու։ Եվ այս աշխատանքում չպետք է դադար ունենանք, պարոն Կիրակոսյան։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր վարորդներին, ես ուզում եմ նրանք բոլորը իմանան, որ իրապես մենք իրենց կողքին ենք։ Ամեն դեպքով ես անձամբ եմ հետաքրքրվում, ամեն միջադեպով, եւ իրապես հիանում եմ իրենց զսպվածությամբ։ Պետք չի նյարդայնանալ, պետք չի ավել որևէ բառ եւ նախադասություն ասել, երբ որ մարդը չի վճարում, վարորդը թող դադարեցնի երթևեկությունը եւ պահանջի, որ կամ վճարին, կամ ավտոբուսից իջնեն։ Եւ մնացյալ քաղաքացիներին խնդրում եմ աջակցել վարորդին այս գործում, որովհետեւ հերիք եղավ, բոլ եղավ։ Հերիք եղավ, իրոք չափը լավ բան է։ Ամեն ինչի մեջ փաթեթավորելով, չգիտեմ, ասենք, տեսնում ես այդ վիդեոները, նայում ես, երիտասարդ աղջիկներ են վերջին iPhone-ներով։ Ամոթ է, ժողովուրդ ջան։ Կամ ասենք մեծ մարդիկ են, երիտասարդ տղամարդիկ են, կանայք են, ինչ-որ միջին տարիքի, հələ մի հատ է իրավունքներից են խոսում։ Ինչ իրավունքից եք խոսում, սիրելիներս։ Ինչ իրավունք։ Միակ իրավունքը, որ այդ տեսակ մարդը ունի, ամոթից գետնին նայելն է։ Ի՞նչ է նշանակում, եկել է, նստել է, չի վճարում, հələ մի հատ էլ տենց հորդ-բորդ է գալել, ասում է, գիտեք, դու, ասում է, իրավունք չունես չքշես։ Դուք հələ խոսում եք։ Շնորհակալություն, պարոն Կիրակոսյան, պարոն Բեջանյան, նույնը ձեզ է վերաբերվում եւ տրոլեյբուսի վարորդներին, նույնը այնտեղ պետք է տեղի ունենա, ես տեսնում եմ ձեզ մոտ էլ են թվերը լավ, եւ իրականում ես ձեզ վստահեցնում եմ, որքան էլ որ դժվար չլինի այս ճանապարհը, միասին մենք այս ճանապարհը անցնելով վերջապես այս հասարակական մեր հանրային տրանսպորտը կբերենք ինչ-որ մի հատ տրամաբանական նորմայի։ Էլեկտրոտրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում նախատեսված պլանային քանակի համաձայն շահագործվել է թվով 351 շարժակազմ։ Պլանային քանակը կատարվել է 100%-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Մետրոպոլիտեն։ Հարգելի պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում գիծ է դուրս բերվել 2920 գնացք, կատարողականը 100%։ Շնորհակալ եմ, պարոն Սեթրակյան, մեր վագոնների քանակը արդեն ակնհայտորեն մեզ չի բավարարում, ինչ ծրագրեր ունենք այս տարի։ Պարոն քաղաքապետ, ձեր հանձնարարականով պարոն Հովհաննիսյանի հետ քննարկում արեցինք, լրացուցիչ գումար է տրամադրվելու, 3 հատ միջանկյալ վագոններ ենք վերանորոգելու, որ այս պարագայում արդեն մենք հիմա ունենք 4 հատ 3 վագոնանոց գնացքներ, դա դառնալու է 7 հատ 3 վագոնանոց գնացքներ։ Տեխնիկական բնութագրերը ամեն ինչ պատրաստ է, հիմա արդեն մրցույթի շրջանում ենք։ Իրատեսորեն այս տարի միայն այդ 3 հատը կհասցնենք։ Այո, այս տարի 3-ը, մնացած 48 վագոն էլ դե ձեր հանձնարարությամբ կառավարությունում է, արդեն ընթացքի մեջ է։ Շատ լավ։ Շնորհակալ եմ, կառավարման տեխնոլոգիաների կենտրոն։ Պարոն քաղաքապետ, ինչպես արդեն նշվեց, տոմսային համակարգում վավերացումների էական աճ է արձանագրվել։ Տրոլեյբուսներում կազմել է 98302, մետրոպոլիտենում 565418, ավտոբուսներում 2 1233201, ընդամենը 2 776 921, ինչը 18%-ով ավել է, քան նախորդող շաբաթվա ընթացքում կամ 426438-ով։ Խնդրեմ, սիրելի երևանցիներ, սա է այն պատկերը, որ մենք ունենք ընդամենը մեկ շաբաթ, կարելի ասել, այս վերահսկողական մեխանիզմի մասնակի գործարկմամբ մենք մոտավորապես 3 ավտոբուսի, նույնիսկ մի քիչ ավել գումար ենք հավաքագրել, 3 նոր ավտոբուսի։ Այն մարդկանց հաշվին, ովքեր որ նախկինում չէին վճարում, հիմա սկսել են վճարել։ Եվ նրանց նույնպես շնորհակալություն եմ հայտնում, բայց դեռևս տեղ ունենք ավելացնելու եւ սա նշանակում է, որ այս պրոցեսը այլևս չի դադարելու, այս վերահսկողական մեխանիզմը այլևս չի փոխվելու։ Եվ երբ որ նաև քննարկումներ կան, թե աշխարհում տարբեր քաղաքներում այսպիսի մեխանիզմ չկա, դա իրականությանը չի համապատասխանում։ Ասենք, Մեծ Բրիտանիայում, Լոնդոնում առաջին վերահսկողության մեխանիզմը ավտոբուսի վարորդի վրա էր դրված եւ ավտոբուսի վարորդը ուղղակի չէր երթևեկությունը շարունակում, երբ որ ակնհայտորեն տեսնում էր, չարամտորեն մեկը չի վճարում։ Եվ խնդրում եմ, այս շատ խիստ շարունակում ենք պահել։ Շնորհակալ եմ։ Անցնենք հանձնարարականներին։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի վարչությանը հանձնարարական համար 28՝ ներկայացնել տեղեկատվություն Երևանի քաղաք